Հունիսի 16-ին ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողներն օպերատիվ տվյալներն իրացնելով Լոռու մարզի Մարծ գյուղում հայտնաբերեցին պահեստ, որտեղ մոտ 8 խորանարդ մետր փայտանյութ էր պահեստավորված և շուրջ 7 խորանարդ մետր վառելափայտով բեռնված ԳԱԶ 66 մակնիշի մեքենա։ Բեռնատարի 30-ամյա վարորդը, որ նույն գյուղի բնակիչ է, հայտնել է, որ պահեստում և բեռնատարում հայտնաբերված փայտանյութը պատկանում է իրեն։ Մայիսի 27-ից հունիսի 16-ն ընկած ժամանակահատվածում Դսեղի անտարտտեսության հանդամասից բենզասղոցով ապօրինի հատել էր 3 ծառ։ Հայտնաբերված փայտանյութը և վառելափայտով բեռնված մեքենան տեղափոխվել են ոստիկանության Թումանյանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Նշանակվել է մասնագիտական ստուգում, հանգամանքները պարզվում են, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։